Մոխրոտի երազները հեռուստասերիալում հետաքրքիր զարգացումները շարունակվում են։ Առաջիկայում սպասվում են շատ հետաքրքիր ու անկանխատեսելի զարգացումներ։ Նշենք, որ շատ շուտով Ժանոն կհայտնվի ազատության մեջ ու կհանդիպի Մերիի հետ։ Սակայն թե Մերին ու Ժանոն ինչ կապ ունեն միմյանց հետ ու ինչ են ծրագրավորել, պարզ կդառնա մի քանի սերիայի։ Հրաչուկը ամեն կերպ պայքարում է իր ու Ժանոյի հարաբերությունների համար, անգամ այն փաստը, որ Ժանոն դանակահարել է իր հորը, չկանգնեցրեց Հրաչուկին, քանի որ հոր պահվածքը Ժանոյի հանդեպ արդեն իսկ ապացուցում է ամեն բան։ Հրաչուկն անգամ ասաց հորը, որ նա ստիպված է ընդունել իր ու Ժանոյի հարաբերությունները, քանի որ դրա համար կան լուրջ պատճառներ։ Ժանոն կանգ չի առնի ու կփորձի վրեժ լուծել իր մոր համար։ Նշենք, որ Էլլայի մեծ եղբոր Նարեկի սպանության հարցը մնում է դեռ անհասկանալի։ Արդյոք Նարեկին սպանել է Էմիլը, թե այնուամենայնիվ Էմիլը անմեղ է։ Եթե իսկապես նա է սպանել Նարեկին, ապա Էլլայի ու Էմիլի միասին լինելը գրեթե անհնար է։ Առաջիկայում Նարեկի սպանության մասին ավելի շատ բացահայտումներ կլինեն։ Համատեղ նկարահանումներ են ունեցել Էլլան և իր մայրիկը։ Առաջիկա սերիաներում կրկին հատվածներ կտեսնեք նրանց մասնակցությամբ։ Ամենահետաքրքիր սերիաները դեռ առջևում են, սպասվում են ավելի հետաքրքիր ու ինտրիգային զարգացումներ, ինչպես նաև առաջիկայում տեսնելու եք նոր հերոսների։ Գրեք մեկնաբանություններում, ըստ ձեզ իրոք Էմիլն է սպանել Նարեկին, թե ոչ։ Առաջիկա սերիաներից հատվածներ տեսնելու համար դիտեք տեսանյութը մինչև վերջ և բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք նորությունները։ Նատաճան, բոլես խնդրում եմ, էլի մի քիչ զգուշ, դու չես տեսնում քո մայրը նուրբ, բարակ, ոսկորտ կինա, ես այդ կոպիտ բաներ չեմ սիրում։ Լավ, լավ։ Մի ձալակա, ստոպ։ Ահա Վասիկ նոր Մոխրոտը։ Շո, գարել են գլուխը դիտ ծնկերին։ Նոր Մոխրոտը հին մեռած մերը։ Տեսակ հենց Թորին նկարեցի, տեղադրեցի, արդեն հայտնվեցի խցանման մեջ, արևն էլ չի անհանգստացնում։ Ու նախորդ Թորին էլի շատ ուրախ, ինչ-որ դրական, այ ես եմ ես, Վարկյանը մեկ տրամադրություն փոխելով, գիտեք ինձ հեշտ է։ Տեսեք, Նարեկ այստեղ գրում է սցենար։ Տեղում։ Իդեպ Նարեկը հանդիսանում է մեր հեռուստասերիալի սցենարիստներից մեկը և մեր գեղեցկուհի Անին, հերիք չի վատարող, չմիատ էլ միշտ դասանում համակարգչով։ Շարադրություն ապիրում։ Անի ջան, ինչ ես գրում։ Շարադրություն։ Իմ համար արդեն պլիտայի սեզոնը հայտարարում ենք բացված։ Բայց մեր համար էլ բացված չի։ Ինչո՞ւ եմ ես հետաքրքրվում, ձեռքես ենք ասում։ Պլիտայի սեզոնը բացելու հետ կապված բողոքողների դիրքը կես Վարկյանը անց, խնդրում եմ ուշադրություն դարձնել։ Դե ինչ անենք, որ մրսում ենք, սուրտ է։ Ինչ եք նոր ասում, որ շոկ է։ Չմոռանաք այսօր 21:30-ին դիտել Մոխրոտի երազները։ Սերիալի հետ կապված տպավորությունները սուղակի հրաշալի են, այն ինչը որ անում է մեր Դիանա Գրիգորյանը, սուղակի խոսքերն ավելորդ են։ Ինչը վերաբերում է իմ դերակատարին Արտակին, ժողովուրդ, ուղղակի սպասեք սերիալի զարգացումներին, ուղղակի սպասեք անակնկալների Արտակի կողմից, ինչը որ չեմ բարձրաձայնում ես, ուղղակի սպասեք։ Արտակը ինքն իրանով այնպես խառը տղա է, էլի մի շարժի մեջի տղա է, ասեմ պատկերացրեք էլի։ Եթե մաղել ուզում եմ հետդ խոսել, դուրի վաղուց ես հասկացել, որ ես Հրաչուկի հանդեպ անտարբեր չեմ։ Չնայած նրան, որ ես սարսափելի հիվանդ եմ, վերջապես եկավ այն օրը, երբ ես պետք է գնամ գեղեցկության սրահ ու ներկեմ մազերս, մի քիչ կտրեմ, որովհետև վերջին անգամ Մոնտենեգրոյում եմ մազերս ներկել, ընկերույսը ներկել ու արդյունքը իրական մետքան էլ չէր գոհացրել մեզ, առաջին իսկ պատահած պալետի ներկով էինք ներկել։ Հիմա գնում եմ սխալների ուղում կատարելու, իբր ոչ մի տեղս չի ցավում։ Նարեկը տիկտոքի փառատոնի է մասնակցում, եթե կարեցավ մի րոպեում 100 հատ վիդեո նայի, ինչ են։ Բչ
Միչովի տապոր, օրինակ։ Դուակով ճաշ, լավ։ Խաձիցի, բաժանց։ Ելենք կարան մար։ Այո։ Ուես է մինչ ես կանդրան։ Կպելու են։ Կպելու են։ Այո։ Պայքար եմ ձեր սիրո համար։ Ստոպ։ Քողից բայ աչքի չի ցակել, այսպես բայ։ Շոյլն էս էս օքեյ, հա։ Ձեր տնեցիք էլ են խոսալուց գոռում։ Հա, մոռացա ասել, ինչ էինք որոշել այդ պայմաններում ներկել, որովհետև կերացինից հետո մազերս 1-2 տոնով բացվել էին, իսկ ես պիտի վերադառնայի ու անցնեի նկարահանումներին, ու մենք սուպերմարկետից նույնիսկ վրցին չգտանք մազ ներկելու ու ներկեցինք ատամի խոզանակով։ Բարի օր բոլոր նրանց, ովքեր ուզում են շատ նիհարել եւ ունենալ առողջ միտք։ Նախապես ասեմ, սա 100% գովազդ չէ։ Ուրեմն տարիներ առաջ ճամփորդության ընթացքում ես ծանոթացա մի տղայի հետ, ով մինչ օրս իմ ընկերն է, կարելի ասել։ Անունը Ալեք, ինքը ազգությամբ հայ չէ։ Ուրեմն Ալեկը ամբողջ կյանքում իր սիրած աղջկա հետ, որի հետ արդեն երկար տարիներ իրենք միասին էին, ճամփորդում է։ Բայց ճամփորդելու նպատակն է ունենալ առողջ միտք ու առողջ մարմին։ Եթե ուշադիր լինենք իր էջին, նա երբեք քաղաքային կյանք չի վարում եւ միշտ ծովի կամ օվկիանոսի ափին է։ Դիտեք մոխրոտի երազները երկու շաբթի նկարանման հրապարակում բաժակով խփել են աչքիս։ Զանգել եմ այսօր, մեր նկարահանումները շարունակվում են, դերասաններն ու ստեղծագործական խումբը կարելի պարկած հոգնած բաժանվել են մասերի, ամեն մեկը ինչ-որ հետաքրքիր թեմայով զրույց հավարում և այսպես։ Այ, օրինակ, եթե դուք այստեղ լինեիք, որ սեղանին կմոտենայիք։ Ես հերթով նստում եմ բոլորի հետ, մի քիչ խոսում եմ, մինչև որ գա նկարահանելու ժամանակը։ Նախորդ ստորիում, որ ասում էի, Կարենն է պարկած շփոթել, այնքան օգնած են Վլադներ, ներողություն։ Մենք հիմա գտնվում ենք նկարահանման հրապարակում, նկարահանում ենք շապկա։ Այդ, վաո։